Բաքվում ապօրինի պահվող Վիգեն Էլջեկչյանի փաստաբանները դիմել են Դոնալդ Թրամփին՝ նրան ազատ արձակելու գործում միջնորդ լինելու համար։ Էուլջեկչյանի առողջական վիճակը վատթարացել է։ Մամուլում շրջանառվող տեղեկության համաձայն, Բաքվում ապօրինաբար պահվող Վիգենը չի կարողանում քայլել, անվասալյակի կարիք ունի, ինչը չի տրամադրվում։ Վիգենի կինը մեզ հետ զրույցում դեռ մեկ ամիս առաջ ահազանգում էր ամուսնու ծանր վիճակի մասին։ Եվ Լիբանանի, և Հայաստանի իշխանություններն ասում են, որ փորձում են ճնշում գործադրել նրան վերադարձնելու համար։ Ասում են՝ մենք քո կողքին ենք, գործում ենք հանուն Վիգենի վերադարձի։ Բոլորն էլ աշխատում են, բայց չգիտեմ արդյունքը որն է լինելու։ Էուլջեկչյանի փաստաբանական խումբը Թրամփին դիմելուց առաջ նամակներ էր ուղարկել ՄԱԿ-ի կամայական կալանքների հարցերով աշխատանքային խմբին, պահանջելով նրա անհապաղ ազատ արձակումը։ Փաստաբանները պնդում են, որ Էուլջեկչյանի կալանավորումն ու դատավճիռը կամայական են, իրականացվել են իրավասության խախտմամբ, քանի որ քաղաքացիական անձին դատել է ռազմական դատարանը, ի հակառակ միջազգային իրավունքի։ Նրանք մատնանշում են նաև, որ վարձկանության մեղադրանքը կիրառվել է սխալ, քանի որ ըստ Ժնևի կոնվենցիայի երկքաղաքացի Էուլջեկչյանը չի կարող դասակարգվել որպես վարձկան։ Մեզ հետ զրույցում Արգենտինայում ապրող փաստաբան Լուսիանա Մինասյանը նշել է, որ չնայած Վիգենն ունեցել է այսպես կոչված հանրային պաշտպան, բայց նա իր գործառույթը չի իրականացրել։ Որպես Լիբանանի քաղաքացի՝ Վիգենն իրավունք ունի ստանալ Լիբանանի տեղական հյուպատոսության այցելություն։ Մենք պահանջում ենք Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանին թույլատրել այցելել նրան։ 46-ամյա Էուլջեկչյանին ադրբեջանական զինված ուժերը գերեվարել են 2020 թվականի նոյեմբերի 10-ին՝ Հայաստանի և Ադրբեջանի միջև հրադադարի հայտարարությունից մեկ օր անց։ 2021 թվականի հունիսին Բաքվի ռազմական դատարանը նրան դատապարտել է 20 տարվա ազատազրկման, վարձկանություն, ահաբեկչություն և սահմանն ապօրինի հատելու մեղադրանքներով։ 2023 թվականի դեկտեմբերին հայ գերիների ազատ արձակման գործընթացի ժամանակ նրա անունը ևս կար ադրբեջանական կողմի նախնական ցուցակում, սակայն Էուլջեկչյանն այդպես էլ Հայաստան չվերադարձավ։ Ընտանիքի անդամներն անդադար ահազանգում են՝ Էուլջեկչյանի առողջական վիճակը ծանր է, հետևանքները անդարձ կարող են լինել։ Անի Աբախյան, Նոնա Գևորգյան, ABC Media։ Բաժանորդագրվեք YouTube-ի մեր ալիքին, հետևեք մեզ Facebook-ում, Telegram-ում, Instagram-ում, WhatsApp-ում և TikTok-ում կամ այցելեք www.abcmedia.am պաշտոնական կայք։